Բարև ձեզ։ Ո՞ր համայնքից եք։ Մենք Հայթաղ։ Հայթաղից եք, ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել, ինչ ակնկալիքներ ունեք։ Քուր ջան, լավ էլի ցավը տան։ Ինչ ակնկալիքով եք հանդիպմանը եկել, իսկ ո՞վ է իրազեկել ձեզ հանդիպման վերաբերյալ, ո՞վ է իրազեկել։ Ո՞նց եք բա իմացել, որ հանդիպում կա, ինչպե՞ս եք որոշել գալ։ Չեք ասի։ Ո՞վ է ձեզ հրավիրել։ Ինչպե՞ս եք իրազեկվել։ Դուք ո՞ր համայնքից եք եկել։ Արդ չասեմ, Էջմիածնից ենք։ Հենց Էջմիածնից եք։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել, ինչ ակնկալիքով եք եկել։ Մի նկարեք էլի ցավը տանեմ։ Արգիշտի Մեխակյանի մասին ինչ կարծիք ունեք։ Նորմալ է։ Իրան պիտի ընտրենք, դրա համար էլ եկել ենք, հավաքվել ենք։ Ո՞վ է ասել, որ գա։ Ոչ մեկ, ես եմ եկել։ Ինչպե՞ս եք իմացել հանդիպման մասին։ Դե սա խոսում են էլի, որ հանդիպում ենք, եկել ենք։ Սաղով։ Ո՞ր համայնքից եք եկել։ Ոսկեհատից։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել։ Դե մեր տնօրենն ասե։ Ձեր տնօրենը ո՞ր հաստատության։ Ոսկեհատի։ Ոսկեհատի համայնքապետ։ Գյուղապետարան է, գյուղապետարանից։ Այսինքն գյուղապետարանից ասել են, որ գաք այստեղ ներկա Այո, այո։ Այս ձեզ իրազեկել են, որ անպայման գաք։ Չէ, հա, անպայման գաք։ Ով կամենա։ Հանդիպման մասին հենց համայնքապետարանում են իրազեկել։ Հա։ Հասկանալի է, ինչ ակնկալիքով եք դուք եկել, օրինակ ինչ եք ակնկալում Արգիշտի Մեխակյանից, ինչ դիրքորոշում ունեք։ Սա նորմալ պիտի լինի էլի, ինչ պիտի լինի, նորմալ վիճակով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞ր համայնքից եք եկել։ Խոյ համայնքից։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել։ Տեղեկացրել են, իմացրել եմ։ Ո՞վ է տեղեկացրել։ Սայթերի միջոցով։ Կոնկրետ ո՞ր սայթից եք իմացել։ Կոնկրետ չեմ կարող հիմա հիշեմ որ սայթից։ Իսկ ինչ ակնկալիքով եք նաև եկել, ինչ կարծիք ունեք Արգիշտի Մեխակյանի վերաբերյալ։ Շատ լավ կարծիք։ Ինչ պիտի ինքը ըստ ձեզ։ Մենք մեր համայնքում տեսել ենք ինչ գործ արել, դրա համար էլ եկել ենք։ Ինչ գործ կա արած է մեր համայնքում։ Բարև ձեզ։ Ո՞ր համայնքից եք եկել։ Զվարթնոցից։ Զվարթնոցից։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իրազեկվել։ Իրազեկվել, գիտե որ այսօր ես հետևում եմ Արգիշտի Մեխակյանին, իր շարժումը, դրա համար եկել եմ այսօր։ Մենք էլ նույնն է։ Զվարթնոցում եկել է, հանդիպում ենք ունեցել, խոսացել ենք։ Մերն էլ Ոսկեհատ համայնքն է։ Մենք շատ լավ հետևում ենք Արգիշտի Մեխակյանի, իր արած գործերը շատ հարմար գործեր ընդունելի է։ Մենք հարմար է, նպատակահարմար ենք գտնում մասնակցել Արգիշտի Մեխակյանի առիթներին ու անպայման ընտրենք Արգիշտի Մեխակյանին։ Ես համայնքից չեմ, թոշակառու եմ, ուրիշ գյուղից եմ։ Էջմիածնից եք, թե Էջմիածնի հարակից համայնքների։ Էջմիածնի համայնքից։ Էջմիածնի համայնքից եմ։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել։ Ընտիր։ Հանդիպման մասին ինչպե՞ս եք իմացել, հայրիկ ջան։ Ասում եմ, հանդիպման մասին ես ասում եմ, որ շատ լավ եմ զգում եւ դիմավորելու ենք իրան լավ։ Ինչպե՞ս եք իմացել հանդիպման մասին։ Ինչպե՞ս եք իմացել, որ այստեղ հավաք է լինելու։ Ինչպես եմ իմացել, սա աշխարհը գիտի այդ օրվա համար հիմա, մեծամասամբ։ Սովորական եկել եմ, էլի։ Ո՞ր համայնքից եք, հենց Էջմիածնից եք, թե հարակից։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել։ Լսել եմ։ Քուր ջան, անց առաջ էլի։ Չեմ ուզում էլի խոսենք էլի, շնորհ կներեք էլի։ Աշաբադից եմ։ Դուք ո՞ր դպրոցում էիք դասավանդում։ Ես դասավանդում եմ Լեռնամերձի հիմնական դպրոցում։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իմացել։ Հանդիպման մասին իմացել եմ մեր շրջապատում, որտեղ ապրումում, այդ տարածքը ասացին, որ այսօր լինելու է հանդիպում, եկել եմ որպեսզի մասնակցեմ։ Արցախից եք։ Այո։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք Արգիշտի Մեխակյանից, ինչպես որոշեցիք, որ պիտի գալ, իրեն լսել։ Ես պիտի իրեն լսեմ, ոչ միայն իրեն, բոլորին, ծանր ու թեթև անեմ, որքան էլ տեղյակ եմ իր կենսագրականին, համապատասխանում է իմ նախասիրություններին, եւ ամենակարևորը հավատ ունեմ, երիտասարդ է, բոլորն են երիտասարդ, բան չունեմ ասելու։ Բայց Դուք ասացիք Արցախից եք, Արգիշտի Մեխակյանը Նիկոլ Փաշինյանի թիմակիցն է, այդ հանգամանքին ինչպես եք վերաբերում։ Այդ հանգամանքի մասին ընդհանրապես չեմ խոսում, դա ինձ համար ոչ մի նշանակություն չունի։ Նպատակը արդարացնում է միջոցները, եթե մարդը որոշել է ծառայել հայրենիքին, Իսկ Փաշինյանը կողմնակիցների, Քոչարյանի կողմնակիցների, ինձ համար տարբերություն չունի։ Իսկ Փաշինյանը ծառայում է հայրենիքին, որ իր թիմակիցը ծառայի։ Արդեն միջնորդավորված հարց է, դրան չեմ պատասխանում, եթե առիթը կգա Փաշինյանից հարց կտաք, հիմա ես եկել եմ նրա ընտրությունները մասնակցեմ։ Ես ասում եմ, ինքը Փաշինյանի թեկնածուն է, քաղաքացիական պայմանագրի առաջնորդը Փաշինյանն է, իրեն առաջադրել է Փաշինյանը։ Ինքը ՔՊ քաղաքացիական պայմանագիր։ ՔՊ-ի թեկնածուն է ինքը, իսկ ՔՊ մենակ Փաշինյանը չէ, Ստալինիզմի ժամանակներն է, այսինքն կուսակցությունը միայն Ստալինն է։ Բարև ձեզ։ Ո՞ր համայնքից եք։ Մենք Աղավնատնից։ Ինչպե՞ս եք հանդիպման մասին իրազեկվել։ Հա, նու այդ մեքենան ֆռում է, լսում ենք էլի, որ ժողով է, ինքն էլ մեր как раз մեր թեկնածուն է, էլի, որ պետք է ընտրենք համար 7-ը։ Ինչ ակնկալիքներ ունեք իրենից։ Ամեն ինչ։ Այսինքն դուք ՔՊ-ին վստահում եք։ Այո։ Ինչ։ Քաղաքացիական պայմանագրի թեկնածուն է, ու զուտ հարցնում եմ, ՔՊ-ին վստահում եք։ Վստահում ենք Արգիշտի Մեխակյանին։ Ո՞րց անում։ Հարց եմ տալիս, իրենց ցուցակով է, չհարցնեմ։ Վստահում ենք, որ չվստահենք, ստեղ չենք լինի, էլի։